Կոպենհագենի մզկիթի մոտ տասնյակ մուսուլմաններ պատրաստվում էին ուրբաթորի աղոթքին, երբ դանիացի ակտիվիստ Ռասմուս Փալուդանը նրանց աչքի առաջ այրեց Ղուրանը։ Փալուդանը ուշադրություն գրավելու համար մուսուլմանների սուրբ գիրքը վառելուց առաջ մի քանի րոպե թափահարել է այն։ Մզկիթում հավաքվածները, տեսնելով վառվող սուրբ գիրքը, փորձել են ջուր շփել դանիացի ակտիվիստի վրա, բայց մահմեդական համայնքի որոշ ներկայացուցիչներ նրանց կանգնեցրել են, հորդորել են չտրվել սադրանքի հեռանալ տարածքից։ Նա վատ մարդ է, իր ուզածը միայն ուշադրությունն է, ու նրա ցանկությանը հակառակ մենք պետք է արհամարենք նրան։ Դանիացի ակտիվիստը մզկիթի տարածքում է մնացել մոտ 40 րոպե, նրան ոստիկանները բերման չեն ենթարկել։ Ավելին, նույնիսկ չեն միջամտել ակցիային։ Ղուրանը մզկիթի դիմաց այրելուց հետո նա պատրաստվում է նույնն անել Թուրքիայի դեսպանատան մոտ, ինչպես Շվեդիայում է արել։ Բարեբախտաբար նա Դանիայի ամբողջ ժողովրդին չի ներկայացնում, նրա գործողությունների հետ համաձայն չէ դանիացիների 99%-ը։ Այդպես էլ արեց Ռասմուս Փալուդանը, Ղուրան այրեց նաև Կոպենհագենում Թուրքիայի դեսպանատան մոտ ու մատ թափ տվեց Էրդողանի վրա։ Ես պարտավոր եմ հարգել թուրքական մշակույթն ու կրոնը միայն Թուրքիայում։ Էրդողանն էլ նույն կերպ պարտավոր է հարգել Նիդերլանդների, Դանիայի և Շվեդիայի իրավունքները, բայց այստեղ ես կարող եմ քննադատել իսլամն ինչքան ուզեմ։ Ղուրանն այրելու Փալուդանի հաջորդ հասցեն Կոպենհագենում Ռուսաստանի հյուպատոսություններ։ Ռուսաստանի արտգործնախարարությունը դանիացի ակտիվիստի գործողությունը դատապարտել է, այն անվանելով իսլամաֆոբ սադրանք։ Զախարովան հարցրել է, ինչու Շվեդիայի իշխանությունը որևէ քայլ չի ձեռնարկել միջադեպը կանխելու համար։ Вот они очень любят поучать всех остальных, как соблюдать права и свободы человека. Նրանք սիրում են բոլորին սովորեցնել, թե ինչպես հարգել մարդու իրավունքներն ու ազատությունը, ամեն անկյունում գոռում են իրենց ժողովրդավարության մասին. Դեմոկրատիչնոստի, толерантности. Բայց իրականում, մասնավորապես Ստոկհոլմում, նրանք հարգանք չեն ցուցաբերում այլ ժողովուրդների կրոնների նկատմամբ։ Փալեդանը խոստացել է ամեն ուրբաթ Ղուրան այրել։ Ակցիան շարունակելու է այնքան ժամանակ, մինչև Շվեդիան ՆԱՏՕ մտնի։ Բայց Անկարան 2 օր առաջ հայտարարել է Շվեդիայի և Ֆինլանդիայի ՆԱՏՕ-ին անդամակցելու շուրջ բանակցությունները դադարեցնելու մասին։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։